Պարոն Վարդանյան, կներկայացնեք նպատակները ծրագրի մասին։ Սա փորձ է, եւ եթե առաջին փորձն է ու կլինի շարունակական մարդկանց դուրս բերելու Facebook սոցիալական ցանցից եւ ցույց տալու, որ նորից իրավիճակ է փոխվել։ Այսինքն իրավիճակը այն չէ, որը ներկայացնում է իշխանական քարոշչա մեքենան իրենց սպասարկող լրատվամիջոցների եւ իրենց fake-երի միջոցով։ Իրենք ներկայացնում են, որ ամբողջ ժողովուրդը իրենց կողքին է, իսկ քննադատողները հիմնականում fake-եր են։ Մենք այսօր ցույց ենք տալիս, որ այստեղ հավաքված են իրական մարդիկ, այստեղ fake-եր չկան, ովքեր չեն ընդունում իշխանությունների վարած քաղաքականությունը եւ պատրաստ են դրա դեմ քաղաքական պայքարի։ Անպայման պետք է սկսել իրական բարեփոխումներ, ոչ թե խոստումներ։ Մենք 1 տարի ականատես ենք լինում միայն խոստումների, որոնցից ոչ ոք այդպես էլ չկատարվեց։ Մենք ականատես եղանք վարչապետի ասուլիսի ժամանակ ներկայացված իբրև թե փաստերի, որոնց ճնշող մեծամասնությունը չէին համապատասխանում իրականությանը։ Դրա փոխարեն պետք է կատարել կոնկրետ քայլեր, առաջարկել կոնկրետ բարեփոխումներ։